Սակայն, երբ որ մենք ասում ենք մեղադրանքը հստակ չի, երբ որ մենք ասում ենք մեղադրանքը հստակ չի, մենք ինիկատի ունենք նաև մեղադրանքի մեջ ժամանակային առումով տարանջատումները հստակ չեն։ Երբ որ մեղադրանքը պնդում է, որ խաղաղ ցուցարարներ տերմինը ամբողջ միջև օրվա վերջ հաջորդ օրերի մասին, մենք ասում ենք, որ այդ մեղադրանքը չի կարող գոյություն ունենալ, որովհետև առնվազն որոշ ժամերի, որոշ վայրերում պրոցեսները խաղաղ չեն եղել։ Ես չենք պնդում, որ ամսի 1-ի առավոտյան եղել են խաղաղ, թե չէ, ինչ որ շատ հաճախ էլի փորձում են Սաղաթելյանի գործի վրա հղում անելով ապացուցել մեղադրական կողմը։ Ավելին ասեմ, այդ մեղադրական կողմն է, որ Սաղաթելյանի գործը մեղադրել եւ տարել է ֆուն դատարան, դատարանում հաղթել, հիմա էլ եվրոպական դատարանում պարտվել է, հիմա էլ ինձ է ցույց տալիս, ոնց որ մենք ենք պարտվել։ Մենք ժամանակապես փոս, հա՞։ Չէ։ Ну չենք մոռանում, որ 2008 թիվը եւ հերախոսները դերևս այս ворակի չէին նկարում։ Ընթացքում ես կփորձեմ մեկնաբանել այս հատվածում, այս երևի թե երկրորդն եմ բացել, սրանք դեռ կա։ Սրանք դեռ կգան։ Հետագայում դուք էլ կֆիքսեք, տեսանկարանում կատարվել է Պարոնյան, ուրեմն, չէ, Պարոնյան Դեբիլեո փողոցի ուղղությամբ բարձրակ շենքի հարկերից Երևանյան նաև Փափշուկայի հետևի մասը։ Այստեղ եթե տեսնում եք ոստիկանական զորքերը, հիմնականում 1032 զորամասի զինծառայողները մի քանի շարքով պատ են կազմում, հենց Գրիգոր Լուսավորիչ պրոսպեկտը Թաշմիուկի անցումի վրա։ Այդ հատվածն է թիկունքում ոստիկանության այլ զինծառայողների, այլ ուրեմն ստորաբաժանումների ներկայացուցիչները։ Դուն ձայնը բարձրացնեմ։ Հեռուստացույցի ձայնը կարող ենք բարձրացնել։ 20-ը վրա էլ է։ Ես եթե դեմ չեք, մի փոքր առաջ տամ, որտեղ միշտ անդամին իրադարձում է զարգում։ Ստեղ խնդրեմ ուշադրություն դարձնեք ոստիկանության շարքի դիմացի, ուրեմն կանգնած քաղաքացիներին ու յուրաքանչյուրի գործողության։ Օրինակ ես քաղաքացին տեսնում եմ, որ ինքը ագրեսիվ է քաղաքացիների հետ համաղում, որպեսզի ոստիկաններին չվնասի։ Ու տեսնում եմ, որ կան էլի շատ ագրեսիվ քաղաքացիներ, որոնք տարբեր առարկաներ են շփրտում ոստիկանական շարքերի վրա։ Հետագայում ես տեսանյութերը ձեզ կտրամադրենք ամբողջությամբ ծանոթանալ։ Տեսեք, էլի քաղաքացին մյուսներին փորձում է հետ պահի, որպեսզի ոստիկանների վրա արձակում չկատարվի։ Ու տեսնում ենք անձանց ձեռքի նաև կան տարբեր առարկաներ, այդ թվում հայտեր։ Մի քաղաքացի նույնիսկ ոստիկանական վահանով ամտեն ոստիկանական պատին։ Ես այս մասին տեսեք, արդեն ոստիկաններից կլված վահանով պաշտպանում քաղաքացին։ Այս հետևի պլանում արդեն միասնիկյան հարձանի մոտի ավակի մասնակիցներն են, ապելի խոշոր զանգված է Երևան։ Այստեղից արդեն ոստիկանությունը սկսում է հատուկ միջոցներ կիրառել, սա հավանաբար հստացվում, բայց Չերումուխա 4-ի գրակված գազային նռնակ եղել։ Ու տեսնում ենք, որ էլի քաղաքացիները ամեն դեպքում գալիս են ոստիկանների ուղությամբ, այս գրակոցները էլի հատուկ միջոցներ, էլի գազային միջոցներ են գրակում։ Մենք հա։ Մի մասը գործում է, մի մասում չկա։ Ես չէ, մեկը բալկոնից նկարել է իրա։
Ստեղ տեսեք ոստիկանությունը լուսաձայնային նրնագագիր առում, դատախազը նստին ասեց, որ ես փորձագետ չեմ, ես ընդունում փորձագետ չեմ, գուցե սխալվում եմ, բայց որ փորձագետները նույն գնահատեն հետագայում գնահատականներ տան։ Արդեն տեսնում ենք, որ ցուցմունքներով հենց այդ փաստական հանգամանքներն են հաստատվում ոստիկանների կողմից կոնկրետ այս իրավիճակում, թե ինչ միջոցներ են գործադրվել։ Հիմա այս փուլում արդեն ոստիկանական բաթը տեսնում ենք շարժվում առաջ դեպի Ռուսաստանի դեսպանատան մոտ, ընդդեմ երկու հատ ավտոբուս տրոլեյբուսով բարիկադներ են կառուցված։ Այս մասից արդեն սկսում էին ինչ-որ դատարանը ներկայացնում էին, ոստիկանական պատի վրա արդեն ագրեսիվ միջոցներով սկսում էին հարձակում պատարել։ Այս մոլոտովի կոկտեյլներ էին։ Այստեղ աղմուկը, որ լսում եք, ոստիկանական այդ զորքերը փորձում են իրենց այդ բաղանդելով աղմուկը բարձրացնեն, կարելի է շփոթել կրակահերթի հետ, որը մի քիչ հետո լինելու է կրակահերթ։ Հենց այս դրվագում բազմաթիվ ոստիկաններ օգտագործ դատականության ընթացքում կներկայացնենք, լուրջ արիվացքներ են ստացել ու բարեբախտաբար քիչ են դժվել, որտեղ հատուկ համազգեստով ունեն։ Այս մասում արդեն մի փոքր պաուզա կար վիդեոյում, ընդունեմ ձեր ուշադրությունը, նռնակի պայթյունը կարող եք ֆիքսել։ Ստեղ նաև ոստիկանության զորքերը հրազեն են օգտագործում, բայց գործով հաստատվում է, որ դրանք առանց գնդակի պապուշներ են ու ոստիկանության այդ մասը ցանկանում ենք դատարանում ցույց տալ, հնարավորություն չէ։ Ոստիկանական ֆիքս շարքի մեջ այդ նռնակը պայթում է, հետագայում արդեն էլի գործի նյութերից տեսնելու ենք, որ մի քանի տասնյակ ոստիկաններ բեկորային վնասվածք են ստացել։ Այստեղ արդեն ոստիկանության հատուկ նշանակության ջոկատի բնզի ծառայողները այդ նռնակի պայթյունից հետո արձագանքում են կրակահերթով ու սա դեռևս զինված ուժերին չի վերաբերվում, զինված ուժերի մասնակցությունը լինելու է շատ ավելի ուշ։ Կարաք տեսնեք, որը որ լույսից հետո լույսը բարձրանում է վերև, դա փամփուշկա վերև է գնում, որտեղ մենակ լույսերը երևում է, դա առանց գնդակի փամփուշներ են։ Ես վստահ չեմ նախկինում սա հարաբերական։ Ուրեմն որը պայթեցի։ Հա։ Ողջերը, այն նրանք, որը պայթեցի, պարզ երևա որ ցուցարանների կողմից են։
չէ, չէ։ Գուցե ոստիկանների մոտ լինի, գուցե։ Գուցե ոստիկանների վարկածը պետք է հաստատվի, պարզվի թե ով ադա կիրառել, նոր ինչ-որ մեկին մեղադրանք ներկայացվի, որովհետև անկախ նրանից վիրավորները ոստիկանության գործողությունների մեղքով են թե ցուցարարների, 10 տարի եսկում դեռ ոչ մեկ չի պարզվել, արտակարգ դրության հրամանագրի հայտարարման օրը նախագահը չէր կարող պարզել, այն ինչ որ միջև որոշ չի պարզվել։ Հիմա սրանք այն տեսանյութերն էին, ինչի մասին խոսում էր Ռոբերտ Քոչարյանը։ Ես չգիտեմ, որտեղ իր հետ դեռ միասին սրանք չեն, այլ առաջ չի եղել, որտեղ հնարավոր չի եղել դեռ։ Ну, քրեակատարողական հիմնարկ որ դնում են, չեն կարող համակարգչով գնանք։ Այս նյութերը կցված են գործին։ Մենք առանձին ենք այս նյութերը նաև ձեռք բերել, գործում նաև նույնպես կան։ Դե հիմա հետևյալն է խնդիրը, որ պետք է սա փորձակնության նշանակվի, փորձակնության արդյունքում պարզվի արդյոք սա մոնտաժված, ամոնտաժված չի։ Մենք ոչ թե պնդում ենք, որ սա ընդունենք որպես վերջնական ճշմարտություն, ասում ենք կան այս նյութեր, որի մասին չկա հակասող կամ բացառող հանգամանքներ։ Այսին առնվա։ Դե մենք էլ մեղավորներ ունենք։ Տերելին չէ պետք է ձեռբերենք։ Օրինական ամբողջը ձեռբերված, այսինքն ապօրինի նյութ չկա, ացից։ Մենք չենք սպառնացել ծրտին։ Լավ, շարունակենք։ Հիմա ստեղ արդեն մի փոքր ավելի ուշ, արդեն Պարոնյան փողոցի հատվածնա։ Տեսնում եք, որ արդեն նահանջող ոստիկանների հետևից շարժում են ցուցարարները, իրենց ձեռքին ունեն քարեր եւ փայտեր։ Այս պահին խնդրում եմ մասից ուշադրություն։ Այստեղ տեսնում եք գրակայքը այս ուղությամբ։ Սա ընդհանուր մեքենա է դերուսին։ Չէ, սա դեր մի հատել առանձին կա տեսնում։ Ну, դա կարելի է հանգիստ ենթադրել, որ դժվար թե զինվորական կամ ոստիկան ցուցարարների հետևից գրակեր ու տեղ ոչ մի շարժ չլներ, էլի, այսինքն ակնհայտորեն դա ինչ որ ցուցարարների mass-ից է, չեմ ասում իրան որ քաղաքական ուժի, որ ուղղվածության, որ ինչի, բայց առնվազն ցուցարարների կողմից կրակահերթա տեղի ունենում։ Հիմա մենք ես տեսանյութը շարունակվում է, տեսանյութը որ տարբեր են, դարձան ոստիկանական գործողությունները երևում են, ոստ մեքենաներ են այդվում, ոստիկանները ջրցան մեքենաներ են վերում, որպեսզի հանգցնեն հարցակում այդ ջրցան մեքենաների վրա եւ այլն։ Հիմա ես նաեւ մի փոք անջատ եմ հիմա մյուսները բալու համար եւս մեկ հիմա մի հատ նաեւ կմիացնենք այն զայնագրությունը, որ շուտ հագին երկար ժամանակ տենց կես կատակ, կես լուր ինչ որ բանի առի թեր եղել, երբ որ Ռոբեր Քոչարյանը ասում էր ինձ ցույց են տվել, որ մեքենայի դեպի դուրս է գալիս կրակում էլի մտնում, այդ վիդեոն հիմա կփորձենք նայենք, ոչ թե կփորձենք կնայենք, չէ՞ դուք հիմա ուղղակի մի անգամ այդ YouTube-ից կմիացնեմ։ Բայց ի՞նչն է խանգարել, որ այս մեկ տարում չեն կարողանում ճշտել, թե ովքեր են գրակողները իշխանությանը։ Միակ տարբերակ ենք մենք տեսնում, որ չեն ցանկանում։ Չէ, իրականում դժվար է։ 11 տարին դուք ընդունում եք, որ իրենք մեղավոր են։ Հիմա այս 1 տարում ի՞նչն է խանգը։ 10 տարի անցել չեն արի։ Հիմա այս 1 տարում այս նոր իշխանության ի՞նչն է խանգարում։ Դուք չկա, որովհետև չնայած որ ազատությունից են, դա չի նշանակում, որ ինչ-որ դիրքորոշում ունեն։ Դիտարկենք հետևյալը, 11 տարի գործը քննվում է։ Ավելին ասեմ, այդ փաստն էլ խնդրում եմ ուշադրություն դարձրեք, եթե այս գործի քննության ժամանակ դեռ ցիրում են ցույց տալ, դա ամենակարևոր խնդիրներից մեկն է, եթե վաղակ Հարությունյան, եթե կեղծել է, չգիտեմ կեղծել է թե չէ, այդ մեր գործն է կեղծել, որտեվ Ռոբերտ Քոչարյանի գործը այդ գործից առանձնացված գործ է։ Այսինքն ես չեմ ուզում փորձ կատարվում դատախազության, մեղադրանքի, տարբեր կառավարության շրջակայքի մարդկանց կողմից ինչ-որ տարանջատել քաղաքական դիրքորոշումներով, ձեր գործ, մեր գործ, ձեր ժամանակ, մեր ժամանակ։ Լավ, ի՞նչ ենք ասում, հիմա ասենք այս 1 տարի իմ քարտիկով ցանկություն չի եղել, ուրիշ բան չեմ կարող ասել։ Իրականում պետք է նաև արձանագրենք, որ այնպես չի, որ հեշտ process է դա։ Նույնիսկ մեզ ցանկության դեպքում, օրինակ, եթե ուղղակի հայտարարեցին, որ բացահայտված է 10։ Դե, բացահայտվածը ուղղները հայտնի են, բացահայտ։ Ես հիմա չեմ ուզում այն փաստային անդրադառնալ, որոնք հենց ուրեմն ծովածնային են վերաբերվում, որտեղ այդ գործում էլ շատ խնդիրներ կան, ուղղակի ես չլինի, որ միջամտում եք այդ գործը առանձին պետքա ընդանա, բայց
արդեն մենք տեսնում ենք տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների կողմից նույն հատուկ քնչական ծառայությունից գլխավոր դատախազի ելույթներում արդեն իսկ սենց շրջանառվում են կտոր-կտոր տեղեկություններ, որտեղ բարդություններ կան 10 տարի հետո, գուցե հնարավոր չէ լինի ամբողջությամբ բացահայտել, եւ այլն, պարկուշներ են փոխվել, թեև անհասկանալի օրինակ Չերյոմուխայից ուղված անձանց հետ այդ պարկուշների փոխվելը ինչ կապ կարա ունենա կամ չգիտեմ մա բուտգորցիկի հարվածից մահացածի վերաբերյալ պարկուճի ինչ նշանակություն կարող ունենա։ Լավ, վերցնենք։ Այս մի մասն է նայենք ժողովրդու, երևի թե սկանով սահմանափակվենք, սա նաև մեկ դավաս։ Մեքենա մտեղա։ Սա արդեն տեսնում եք հակառակ կողմից է, նախորդ վիդեոյի մյուս կողմից ցուցարներ կողմից անկարված։ Բերվում էլի տեսնում եք անկյունից հարցակումները էլի կատարվում։ Մոլոտովի կոկտեյլներն էլի օգտագործվում։ Սա մշակված վիդեո YouTube ենք ձեր չգիտեմ իրականում։ Որտեղ է ծեր դրակոսները ինչ։ Նրանք վզիկության արտահայտությունն են, ես նմանացնում եմ ալիգարխանությանը։ Այո։ Դիմակ, ուղղակի արդեն մշակված է սա, տեսեք, էլի դրակահերթը ուղղությամբ չէ, բայց վերև երևում է ոչ կա հրազդան։ Դավթը բացի։ Լավ, այսքանով։ Լավ, այսա հստակեցնու եք ապա վերոնշալ տեսանյութ, թերը կծված եք քրեական գործին, բայց հակա, չգիտեմ, հասկանալ եք։ Այս վերջի տեսանյութը օրինակ երբ որ ներկայացրեցինք դատանում էլ մասը ներկայացրեցինք կալանքից մեկին ինչ տեղի ժամանակ, քնի չզարմացավ ասեցի, թե ինչ նորություն եք գտել, մենք սա գործի նյութերում ունենք, այդ ուղությամբ քննություն տանում ենք։ Հետո սա երբ որ հրապարակվել այն համացանցում, երևի թե 2018-ի Փաշինյանի կանչեր որ հա հարցականության այս դեպքում իր ձայնը կար։ Դե այս դեպքերով կարծում եմ նախկինում Նիկոլ Փաշինյանը ուրիշ դատավարական կարգավիճակով հարցականվել է ու նաև դատապարտվել է զանգվածային անկարգությունների կազմակերպման մեղադրանքով։ Լավ, այս վիդեոները ինչի համար ենք ցույց տալիս, ուղղակի ոչ թե որ ինչ որ արդարացնել կամ չարդարացնել, հետ գալով նորից իմ հիմնական պոստուլատին, էլ այստեղ խնդիրը դրված չի ցուցարարներ կառավարության հարցը կարգավորելու։ Մենք շատ կարևոր է որ հասկանանք, որ խոսում ենք քրեական գործի մասին։ Կամ մենք ունենք իրավական պետություն եւ զարգանում է երկիրը, դա իրավական համակարգը, կամ մենք դա չունենք։ Երկու տարբերակն էլ ունի իր էլեմենտները։ Եթե մենք ունենք իրավական պետություն, իսկ դա սահմանադրության պահանջն է առնվազն, դա ենթադրում է, որ քրեական գործը պետք է իրականանա իր կանոններով, ինչպես դատախազն ասում ձևականորեն, բայց դա շատ կարևոր կանոններ են։ Եվ դա ենթադրում է, որ պետք է մեղադրող կողմը մեղադրի, ապացուցի, որ անձը իրականացրել է հանցագործություն։ Կոնկրետ անձը կոնկրետ գործողություններով խախտել է օրենքը։ Կոնկրետ հետևանքները վերագրելի են կոնկրետ անձի գործողություններին եւ դա նախատեսված է քրեական օրենսգրքով։ Եվ դա ենթադրում է, որպեսզի դա լինի արդար, որտեղ դատախազությունը մեղադրող կողմը ենթադրվում է, որ ունի ավելի շատ գործիքներ, կարա գախնալսում անի, ապացույց ձեռքբերի, կարա օպերատիվ հետախուզական տվյալներ տան, այսինքն գործիքակազմ ինչը չունի պաշտպանող կողմը կամ դրա մի մասը, դրա համար նախատեսվել է, որ մեղադրանքը պետք է համապատասխանի որոշակի պահանջների, այսինքն պետք է լինի հստակ, պետք է լինի մի պարզ ընկալելի։ Երբ որ մեղադրանքը ձևակերպում է խաղաղ ցուցարարներ տերմինը, առանց տարանջատելու ժամանակի մեջ, չի ասում ամսի մեկի առավոտյան խաղաղ ցուցարարներ, ուղղակի օգտագործում է խաղաղ ցուցարարներ տերմինը ամբողջական, այդ թվում նաև այս դեպքերի նկատմամբ, այստեղ առաջանում է լրջագույն խնդիր։ Մեր պահանջը կամ մեր խնդիրը, որը բարձացվել էր, ես երեք բավականին երկար խոսեցի, որ Ռոբերտ Քոչարյանը չունի մեղադրյալի կարգավիճակ հենց այդ պատճառով, որ հստակեցված չի ժամանակային տարածության մեջ գործողությունները, հետևանքները եւ ինչա կատարվել, որը ուղղակի ցած մի հատ ընդհանուր է բան, խաղաղ ցուցարարներ ու որպես հիմնավորում բերում են ասում են, այ տեսեք Սաղաթելյանի գործը։
Սաղաթելյանի գործը վերաբերվում է ընդամենը 1 էպիզոդի ամսի 6-ի առավոտյան եւ ընդամենը արձանագրում է շատ կարեւոր կերպով, որ կառավարությունը չապացուցեց։ Հիմա ինչքանով է դա հիմնավոր, ոչ հիմնավոր չեմ ուզում անդրադառնալ, բայց երբեք չենք էլ պնդել, որ ամսի 1-ի առավոտյան ոչ խաղաղ ցուցարարներ են եղել, խոսքը գնում է ժամը 6:30-7 այդ կողմերում։ Ավելին, շատ հաճախ դիսկուրսում փորձը արվում ցույց տալ, որ ամսի 2008 թվականի ամսի 1-ին անձանց իրավունքներ են խախտվել։ Խոսքը չի գնում համանրադրական կարգ տապալելու մասին, այլ ասենք այս մարդկանց ձերբակալել են, այս մարդկանց ուղղորդված դատել են։ Լրիվ կապ չունի մեղադրված, առաջադրված մեղադրանքի հետ, եւ դա քննարկումից դուրս պետք է լինի։ Երբ որ մենք քննարկում ենք լիքը ուրիշ բան, քան առաջադրված, ոչ հստակ, եւ ակնհայտ սխալ մեղադրանքը, այսինքն ակնհայտ ցույց տվեց, պարոն Ալյումինը բավականին շատ ցիտես տարբեր գործերից օրինակներ, որտեղ երևում էր, որ խաղաղ չի եղել։ Ինքները թե տեսել զայնագրությունները ցերեկը, երբ որ ազգային ժողովի պատգամավորը վիրավորվեց ոստիկանին փրկելով լանակահարությունից։ Այսինքն ակնհայտ է, որ որոշ հատվածներում, որոշ տեղերում, որոշ ժամերի չի եղել խաղաղ։ Դա առնվազն պետք է արձանագրված լինել մեղադրանքի մեջ։ Այդ նպատակով էի երեցանցանում։ Այո։ Ուղղակի որ խաղաղ ցուցարար եզրույթը մեղադրանքում վիճարկելու։ Վիճարկելի չի, ակնհայտ խաղ։ Ակնհայտ։ Այսինքն այստեղ էլ շատ կարևոր է, երբ որ դատախազությունը ասում է, դուք ուզում եք ապացուցվածությունը քննարկել, եթե մենք հիմա կարողանում ենք ցույց տալ, որ ակնհայտ խաղ է, ելպես չի շատ ապացուցենք, որ հետո տեսնենք դատարանը կհամարի արդյոք դա հաստատված թե չէ։ Իրավունք ունենք հենց հիմա ցույց տալ, որ դա ակնհայտ խաղ է։ Մոտարապես նույնն է, ոնց որ ասենք ինձ ինչ որ մի բանի համար մեղադրեն, ես ասեմ ալիբի ունեմ, ժողովուրդ ջան, այդ օրը ես եղել եմ ուրիշ տեղ, անձնագիրս, նկարները լիքը տարբեր տեղերով գեթակ, այսինքն լիքը մարդկավոր, դեսել ասի չէ, դա կապ չունի հիմիկվանիստի հետ։ Դա հետո, երբ որ ձեզ դատենք, այդ ժամանակ կբերեք, կցույց կտաք, որ դուք մեղավոր չեք, բայց ես հիմա կալանավորում եք, որովհետև դու կարող ես խուսափեք։ Ասում եմ, բայց ես չէի կարա այդ հանցագործությունը արածնել, ես թե չէ, ասում եմ, չէ, դա չի ներկայացվել այդ նյութը, այդ նյութը չէ, չենք հետազոտում, չգիտենք, չենք նայում։ Մոտավորապես այդ կատեգորիայի արգումենտ է։ Եթե հարց մի անդեր կարծենք, հա, արդեն ես միաթ հարցնամ 5-րդ ալի Գայանե Բալայան, նախ քանի որ երեք ինչ չկարողացաք ասել եւ ցույց տալ, այսօր թե հնարավորություն ունեք, կարաչարկեի հնարավորությունից օգտվելով անեկդոտը պատմեիք, որ ձեզ երեք արգելեցին, եւ բացի դրանից, այ ասած հուզական փաստերի վրա չհիմնվենք, այլ զուտ դատախազը հորդորեց կոչ արեց դատավորին, որ հուզական, ինչ հուզականության մասին է խոսքը, եւ մի հարց էլ վերջին հարցես, այ ընդհանրակարգներ այդպեսին, որ երբ դուք եք խոսում, ելույթ ունենում անթաձեզ ընդհատում էին, իսկ երբ որ դատախազներն էին խոսում, հակառակը Հա, ուրեմն անեկդոտը չպատմեցի, որովհետև պարտադիր չէր պատմել, բայց հիմա կպատմեմ։ Պաղեստինայի իսրայելական բանակցություններն են վարվում, իսրայելի կողմը ասում է, դե միչև մենք սկսենք բանակցությունները, ես մի պատմություն պատմեմ, մեր Դավիթ թագավորը մտա, չգիտեմ, որ թվականին մտա Հորդանան գետը լողալու, դուրս եկավ, տեսավ շորերը չկա։ Պաղեստինցի ասում է, բայց մենք այդ ժամանակ ստեղ չենք, ասում է, հայց ես կետից սկսենք մեր բանակցությունները։ Հիմա այս նույն ձևի ես դատախազի խոսքից սկսեմ այդ իմ ճառը, հա, այսինքն երբ որ դատախազը վրթովվում է միտեղ, որ ասում է, դե ենթադրյալ, ոչ հստակ, պարզ չի եւ այլն, այս ժամանակ ինքը պետք է այդ նույն ստանդարտը կիրառի մնացած դեպքերում։ Ինչ վերաբերվում է ընդհատել չընդհատելուն, սա ընդհանրապես մոտեցման հարց է, դատախազությունը մի քիչ երևի ավելի անհամբերական, մենք ընդհանրապես հասկանում ենք եւ չենք կարող։ Եվ երեք պարոն Քոչարյանը նաեւ հայտարարություն արեց կապված ամուլի ազատության հետ եւ մասնավորապես նշեց, որ ինտերնետի սահմանափակում չի եղել, ինչը մեր մասած իրականությանը չի համապատասխանում։ Դուք ինքը ինչ հիմքով այդ առաջարկությունը արեց։ Ուժան գործում ես գիտեմ, ես 2000 անձամբ եմ իմ ասեմ, հա, 2008 թվականի մարտի 1-ին Երևանում չեմ եղել, չեմ կարող ասել եղել, չի եղել, ոնց է եղել, հնարավոր է եղել, հնարավոր է չի եղել, չգիտեմ, ինձ ծավալով է ոնց է եղել, բայց ակնհայտորեն ես էլ հերգամ գործում չկա մի հատ հիմնավորում, որ եղել այն ինչ-որ սահմանապակում, գործում չկա որևէ բան, որևէ ապացույց դրա մասին, կարող է ինչ-որ զլմներ կոնկրետ սահմանապակ, ինտերնետից, այսինքն ես երեք կարդում եմ, որ ասում ենք ինտերնետից նայում ենք, բայց պրոքսիներով ենք նայում, հետևաբար մերիք ասեմ, ուրեմն մի հոգի չեմ, էլի ով էր բանը տենց ծլմներից ենց բրիֆինգի մեջ աշկովս ընկավ, ասես դե տենց մենք այդ նույն բաները նայում ենք պրոքսիներով, եթե ես կարողանում եմ ինչ-որ մի եղանակով ինչ-որ մի բան նայեմ, նշանակում է առնվազն ինտերնետ ունեմ, այսինքն երկու բան բաժանենք, ինտերնետ ունեմ թե չէ,
եւ ինտերնետային կայքը գործում է թե չէ։ Իրարից տարբեր բաներ։ Շատ լավ։ Ինչ որ բանն է կամ դիասելու։ Ես ասելու ընդհանրը գործի մասով ուզեմ ներկայացնել, որ այս գործը իրականում շատ այս խառը տեղերից հավաքած անհասկանալի դրամաբանությամբ հավաքած գործ է։ Պարզ օրինակ բերեմ, մեր գործում կցվել են 2008 թվականի բազմաթիվ ցուցմունքներ, բայց ոչ ամբողջական։ Մենք ասում ենք, եթե 2008 թվականի նյութերը մեզ տես գործով դերում դնում եք, տվեք ամբողջ նյութերը, որպեսզի մենք հասկանանք, այս մի ցուցմունքը, որ դրել եք, կա արդյոք իրան հակասող եւս 10 ցուցմունք, թե չկա։ Ասում են, դե դուք մեր անկեղծությանը հավատացեք, մենք առանձնացրել ենք այն, ինչ էս գործին վերաբերելի է։ Նույնք է, մենք չենք կարող վստահանալ, որ չկան այլ տեսանյութեր, որը իրականացնող մարմինը, չկան այլ ապացույցներ։ Երբ որ մենք գործով ուսումնասիրություն ենք կատարում, օրինակ մեր գործի նյութերում 80% հայտնաբերել եմ առնվազն 25 վկայի ցուցմունք, որը երկու անգամ է դրվել գործի մեջ։ Գնա հատորների մեջ մի հատ էս հատորումը դրած, մի հատ էս հատորումը դրած։ Մենք տեսնում ենք, որ գործում կա վկայի լրացուցիչ ցուցմունք, փորձում ենք գտնենք վկայի առաջի ցուցմունքը, գործում չկա։ Անուններ կտա։ Չէ, անուններ չեմ տա, որտեղ կտանք բանի, հիմա չէ։ Դատակնության փուլում է սա հարցերը աններով եւ դետալացված կներկայացնենք։ Շատ լավ։ Տեսակ քննիչները դատախազություն ծաներա տանում։ Առաջի օրերին կկիսվենք։ Շնորհակալ